վեցերոր քվյաթերթիկի 4-րդ համարը, Կարապետյան Կարեն Սարգսի, ես ձեզանից մեկն եմ։ Այն մարդիկ, ովքեր պետության հնարավորությունները ծառայեցրել են իրենց շահերին, հանրության մեջ պետք է պատիվ չունենան երկրապահ կամավորականների միության լոռումարզային խորհրդի և հատուկ գնդի լոռեցի վետերանների հետ հանդիպման ընթացքում հայտարարեց ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանը։ Նրա համոզմամբ ժամանակն է բարձի տակից հանել այն բոլոր միջոցները, որոնք պատկանում են հասարակությանը։ Հանրացած հնարավորություն ունեցող մարդ պետք է կանգնի ու եթե ճիշտ ուղղությամբ պետք է տարվի Պարսավանքի պետք է ենթարկվեն են մարդիկ, որոնք հնարավորություններ ունեն ու բարձրտակեն այդ ամեն մի հնարավորությունները այն դեպքում, որ իրենց ուժերով չեն վաստակել, այլ պետական գործիքները կիրառելով իրենց գրպաններն են հարստացրել։ Այդպիսի մարդիկ հանրության մեջ պետք է պատիվ չունենան։ Պատիվ պետք է ունենան այն մարդիկ, թեկուզ քիչ հնարավորություններ ունեն, որ մեկը մյուսին, որ են ձեռք կբռնում, այդպիսի վերաբերվում պետք է ձևավորվի հանրության մեջ, որ մյուսները ամաչ են, առանց թալանելով, թունտանելով չզբաղվեն։ Ժամանակն է միանալ մեկ ընդհանուր գաղափարի շուրջ, այն է լուծել առկա խնդիրները, որպեսի հնարավոր լինի դիմակայել մարտահրավերներին, մեկ բռունցք դառնալու հաջողված փորձ հայն ու Հայաստանը ունի, Կարապետյանը հենց այդ օրինակով է խոսում։ Ավելյան պատերազմը ցույց տվեց, որ մեկ օրվա ընթացքում մի ամբողջ ժողովուրդ մեկ մարտ դառնալ։ Այդպես էլ պետական ինստիտուտներում հոգեբանությունը եթե փոխվի, պետական կառավարման տարբեր ինստիտուտներում մենք ունենք այդ կատեգորիաները, որոնք ընդհանուր դաշտում կարող են միանալ։ Կմիանան թե չէ, չեմ կարող։ Կա ցանկություն, թե չէ, հաստատ կա։ Պատգամավորը համախմբվածության կոչ է անում, հուսալեկությունն էլ պետք է մղվի վերջին պլան, ավելացնում է։ Շատ բացասական երևույթներ այսօր արմատացել ու քարացել են, սկսած մոտեցումներից, վերջացրած վերնշված երևույթներով փոփոխության ենթակա են։ Չպետք է հուսալեկվել, զինվորը ոնց կա, պատերազմի դաշտում գնդակը գալիս է, բայց ինքը հաշտանում չէ, այդպես էլ ցանկացած ոլորտի ներկայացուցիչ պետք է վախոչելնի և պայքարի վրա համար։ Կռիվներն էլ են հաղթում պայքարով, տնտեսյան մեջ էլ էդի կռիվ չասես, մեկ այլ բառով ասա, էդ էլ պայքար։ Դրա համար մեր գերխնդիրը ոչ միայն այսօր մեր սոցիալական վիճակն է, այլ նաև, որ այսօր իրոք անապազորյա հացի լուրջ խնդիր ունեն մարդիկ։ Այսօր եթե մենք սկսենք ուշը, բայց լավել ուշ կան ավելի ուշ, պետք է փոխվի մեր հոգեբանությունը, մենք որպես մարդ մեր մոտեցումները պետք է փոխենք, մենակ երբ չի կարելի լինի։ Խոսելով արդեն բանակ հասարակություն կապի և ազատամարտիկների ու կամավորների խնդիրների մասին, Կարապետյանը նշեց, խոստումներ չի տալիս, մի բան միանշանակ է, շարունակելու են լուր գործել, սա առանձին ուղություն է, որտեղ արված բազմաթիվ ներդրումների մասին հասարակությունն այդպես էլ չի իմանում, ինչ վերաբերում է ապրիլյան պատերազմին, ապա ինչպես ներքին, այնպես էլ արտաքին արձագանքը Կարապետյանների ընտանիքի կողմից չուշացավ, նախ բոլոր կամավորների ընտանիքները սննդամթերք ստացան, ապա հիմնադրամի կողմից բոլոր զոհերի ընտանիքները 2000-ական ԱՄՆ դոլար աջակցություն ցուցաբերվեց, նաև մի քանի տասնյակ գիշերային տեսադիտարկման սարքեր հատկացվեցին բանակին։ Կենթանի անգամ շարժվում է, ինքը արդեն ցույց է տալիս։ Եվ հարկասու ես շատ արագ տեղակայացնել այդ բաները, դա օգտակար է մեզ։ Այս տղաները, որոնք գիլ են, ըստեղ Գուրգին է կանրանիկի հայրը, և այդպիսի շատ լավ մարդիկ կան, որ ցավոք են տարիների մնգան, այդ իրենց ընդունելու գինը նա պետք է լինի, որ պայքարենք ու չհիասթափվենք։ Հոյակապ, մենք մեր ընտրությունը արդեն շուտվանից կատարել ենք, քանի որ ապրիլյան դեպքերի ժամանակ պարոն Կարապետյանը լիովին մեր հետ գտնվեց, մենք ուրախ ենք, որ նման թեկնած ունենք, ուրախ ենք, որ նման լողեցի ունենք։ Այս տպավորությունը մեզ մոտ, ինձ մոտ ամենաբարձրն էր, ամենաբարձրը, որ այդ մարդն եկավ, մեզ լիցքավորեց մեզ, ու հավատում ենք իրա բոլոր խոսքերին, բոլորի համար այդ մարդիկը վիզ դրած, հոգի դրած, մեզ համար անում են, ցավը տալեն։ Ունիմ արդեն այն եզրակացությունը, որ մինչև արդեն ընտրությունները, նրանք արդեն երկար տարիներ ծառայում են ժողովրդի համար, իրանց
աղբերներով, ընտանիքով, մանկավարժականի ընտանիքի տղա, գործով են մարդիկ կատարում։ Հայրենիքի երեկվա ու այսօրվա պաշտպանների հետ Կարապետյանի հանդիպումը ավարտվում է հայրենասիրական բարձր ոգով։ Լիցքավորվեցինք հույսով ու լավատեսությամբ, ասում են հյուրընկալողները, համակարծիք են, որ ստեղծված տնտեսական աշխարհաքաղաքական իրավիճակը պատերազմ չէ սկոչի, բայց պայքար է, իսկ պայքարի գնալուց առաջ մարտական ոգի է պետք։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Վեցերորդ քվյաթերթիկի 4-րդ համարը, Կարապետյան Կարեն Սարգսի, ես ձեզանից մեկն եմ։